Հաստատակապանները ժամանակ խնդրեցին, որպիսի այսօրվան ներկայացրած է ցավալուն բողոքի ծանոթանան և իրենց հաստատները նախապատրաստեն։ Դատական իստը հետաձգվեց մինչև հունվարի 31-ը ժամը 14։ Այսինքն վերակնիչ բողոքները միայն մեկը կարճ բողոքը, որը մենք տվել էինք հունվարի 18-ին։ Ինքը շատ քիչ չափով է կրկնում այն մնացած բողոքները, որ մինչև հիմա մենք ներկայացրած ենք եղել։ Դա պայմանավորված է նրանով, որ դատարանի կայացրած որոշումը ինքը շատ յուրահատուկ որոշում է, և վերակնիչ բողոքը դե մեծամասամբ մենք անդրադառնում ենք դատարանի որոշման թերություններին։ 52 էջի վրա ողոք է, շատ հաստատները մեջը ունակում։ Հիմա ես չեմ պատկերացնում ինձ կողը համարում տա ներկայացնել ձեզ։ Գիտեք, նոր փաստարկներից մեկը նա է, որ դատարանը իրա որոշման մեջ մեր համարյա ոչ մի փաստարկի չի անդրադարձել։ Տպավորությունը իր որոշման նկարագրական մասում իհարկե գրել է, թե մենք ինչ ենք ասել։ Բայց արդեն իրա որոշման պատճառաբանական մասում մեր փաստարկներից որևէ մեկը չի փորձել հերքել։ Սա կարևոր է։ Մեր փաստարկներն են բերել, թե ինչքանով էին կարևոր այս փորձությունը համար, և բերել ենք, թե դատարանը յուրաքանչյուր փաստարկի վերաբերյալ ինչ է ասել կամ ընդհանրապես ոչինչ չի ասել։ Ձեր տեսակետը ո՞րն է, այսինքն նախորդ անգամ ասում եք, որ խուսափում են դատավորները, հիմա նման կարծիք ունեմ, խուսափելը մի բան է, ձգելը ուրիշ բան։ Եթե խոսքը առաջինացյալի դատարանի դատավորի մասին է, ապա մեզ համար ի սկզբան է պարզ էր, թե ինքը ինչ որոշում կարող է կայացնել, իսկ ինչ որոշում ուղղակի ինքը չի կարող կայացնել, անկախ նրանից, թե գործի փաստերը ինչ են, ինչի մասին են նկարել։ Մեզ համար պարզ էր, որ ինքը որևէ դեպքում որևէ որոշում չի կայացնի, որը կարող է դուր չգալ ներկայ իշխանություններին։ Երևի լսել եք, որ հիմա շրջանառվում են այսպիսի առաջարկներ, որ դատական համակարգը պետք է զտել որոշ դատավորներից եւ այլ։ Ես կարծում եմ, հիմա այս գործին առնչվող որոշ դատավորներ փորձում են իրենց տեղը ամրագրել այն ապագա դատական համակարգում այսպիսի պատվերներ կատարելու միջոցով։ Ես կարծում եմ, պարոն Արթուր Մկրտչյանը արդեն իր տեղը ամրագրեց ապագա դատարանում։ Այդ պատվերը անպայման չի, որ զանգ լինի ու ասվի, այսպես պիտի անենք։ Այդ պատվերը պարզ է բոլորի համար, հրապարակային ելույթներից և ամեն ինչի, սա շատ պարզ է։ Եվ ես կարծում եմ, պարոն Արթուր Մկրտչյանը ամեն ինչ արեց, որ ապագա դատական համակարգի մեջ այդ զտումների տակ չընկնի։ Եվ համոզված եմ, դա իրեն հաջողվեց։ Մենք հասկացնում ենք, ես հասկանում եմ, որ հիմա ցանկացած դատավոր պատկերացնում է, որ եթե դեմ գնաց այսօրվա, այսպես ենք, տրենդին, այսօրվա հստակ պատվերին, որը բոլորիս համար պարզ է, ապա ամենայն հավանականությամբ հաջորդ դատական համակարգին այդ անցումային շրջանից հետո ինքը այլևս դատավոր չի աշխատի։ Ես կարծում եմ, ամեն դատավոր խնդիրը գնահատում է նաև այս տեսանկյունից։ Ուրիշ բան է, որ դատավոր կա, որ այնուամենայնիվ այդ ամեն ինչը հասկանալով հանդերձ որոշում է օրենքին հետևել և իր խղճին դեմ չէ գնալ, իսկ կան դատավորներ, որոնց համար իրենց անձնական այդ վիճակը, իրենց ապագան ապահովագրելը ավելի կարևոր է, քան օրենքին հետևել։ Դե գիտեք ինչ, կա երբ ասում է դու այդ դատավորը, որ կարող է իմ ասածը չաննել, երբ որ տեսնում եք կան որոշումներ, որից հետո ճանապարհներ են փակվում, գալիս են վերակնիչ դատարանի մոտ և սպառնալիքներ են հասցեագրում, երբ որ կան հեռախոսային խոսակցություններ, որոնց բովանդակություն ես արդեն հոգնել եմ կրկնել, բոլորդ գիտեք։ Այդ ամեն ինչից շատ պարզ է, ուրեմն գիտեք ինչ կա, պատվեր և ճնշում, ես հենց առանձնապես դրանք իրարից չեմ տարանջատում, որովհետև եթե կա պատվեր մի կառույցից կամ մի քանի կառույցից, որոնք
պատվերը չկարտարելու դեպքում կարող են ինչ-որ բացական հետևանքներ առաջացնել այդ դատավորի համար, դա արդեն եւ պատվերը եւ նաեւ առնվազն ճնշման սպառնալ։ Դուք գիտեք այդ հեռախոսային խոսակցությունները, բայց մի դետալ այդ խոսակցությունից էլի կրկնեմ, համար ասում եմ, հա գործը նայ, բայց միևնույն է, ուզես չուզես կալանքը պիտի տաս, ու դա ասում ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Դե հիմա դուք ասում եք ինչ ճնշում, ես էլ ձեզ ասում եմ, մնացած ճնշումները գիտեք հրապարակային ելույթները, երբ արդեն հրապարակային ելույթներով ճնշումը շատ ակնհայտ է դառնում, արդեն ուրիշ եղանակներ, որ որոշ մարդիկ սկսում են իհարկե իշխանությունների թողտվության ճանապարհներ փակել եւ այստեղ սպառնալիքներ հասցեագրել, հասկանում եք, սա շատ ակնհայտ է, ես զարմանում եմ, եթե հիմա կան մարդիկ, որ սա չեն նկատում։